Ինք շաբթի էր, մենք պիտի հանդիպեինք ու դու ինձ շատ կարևոր բան ունեիր ասելու, ու հետո արդեն օրերը անուն չունեին, ուղակի մի օրը փոխում էր մյուսին։ Ես 7 անգամ պարկել եմ քնելու ու 7 անգամ տեսել եմ, թե ոնց է լույսը բացվում էր փողոցում։ Ուղիղ 7 օր առաջ ես վերջին անգամ տեսա քեզ, ու հիմա ինձ թվում է, որ ինձ էլ եմ վերջին անգամ 7 օր առաջ տեսել, որովհետև մեր վերջին հանդիպումից հետո ես վախենում եմ հայլու մեջ նայել, վախենում եմ տեսնելեն, ինչը մնացել է քեզանից հետո։ Ես 7 օր առաջ վերջին անգամ ժպտացել եմ ու լացել եմ հենց այդ նույն օրը վերջին անգամ, հետո էլ չկա ինձ զգացմունքներ ու չկար ցավ, հիմա ոչինչ չկա, որովհետև մարդիկ մեռնելուց հետո ոչինչ չեն զգում, իսկ ես 7 օր արդեն որ չեմ ապրում։ Սետանուրը։ Անկողմ։ Սետ հոբարը տա եկել։ Հավաքվի, տուն ենք գնում։ Բայց ես հլը չեմ վերջացրել։ Աստծի, հավաքվի, հյուրեր ունենք, տուն ենք գնում։ Ես կեզ ասել էի սրանք չտենամ։ Գնում ես, Ալիկ։ Հա։ Ես ինքս, ես ինքս։ Բարև ձեզ, մեքենան արդեն պատրաստ է։ Որ խնդրեմ, մեր կողմից եղբորդ աղջկան կտասը։ Ինչի համար։ Դե, մի փոքր նվերը, համալսարանն է ավարտել կարմիր դիպլոմով, շատ լավ աղջիկա, ես շատ եմ սիրում իրան, առհասարակ սիրում եմ աշխատասեր ու բարի մարդկանց, խնդրում եմ փոխանցի էլ։ Համել ուզում եմ ասեմ, որ քո Սաթիկի Արածը ուղղակի շատ ողջունելի է, աղբորդ աղջիկան բերեցիք, հարազատի պես մեծացրեցիք, պահեցիք, իսկ ինչ վերաբերվում է մեր երեխեքին, դե ինչ եղելա թող անցյալում մնա։ Վստահ եմ, որ մի քանի տարուց ամեն մեկը իր երջանկությունը կգտնի, ամեն ինչ լավ կլինի, իսկ մենք հարազատ ենք, մենք միշտ իրար կողք պետք կլինենք։ Հա, ապրես էլ աջ, դե մենք գնանք, որ չուշանանք։ Հա, իհարկե։ Իդե իմ անունից էլ Սեդային անպայման շնորհավոր է։ Անպայման։ Հուսով եմ կհավանի։ Շնորհակալ եմ։ Just do.
Ինչի՞ ես եկել։ Որովհետև կարոտել եմ քեզ։ Արեք գնա։ Ինչի՞ ես եկել։ Հեսա կգան մեզ կպեսնեն։ Թող գան տեսնեն։ Լույսես, ձեռները ծառել ա, ո՞նց եք ես կարոտել սետ։ Ախ, ինչի՞ ես եկել, Արեք։ Որովհետև ոչ գործի ես գալիս, ոչ էլ զանգերիս ես պատասխանում։ Հիվանդ եմ։ Ինչ հիվանդ ես։ Կարևոր չի, Արեք, հիվանդ եմ, գնա։ Չեմ գնալու։ Հիմա կգան ու կտեսնեն մեզ։ Թող գան ու տեսնեն սետ։ Միանգամից բոլորի հարցերի պատասխաններն էլ կտանք։ Բա հետո։ Հետո իմ մասին մտածել ես դու։ Հա, մտածել եմ։ Հետո գնալու ենք մեր տուն։ Չէ, Արեք։ Հետո դու ինձ էլ չես տեսնի։ Եթե իմ ու քո մասին ինչ որ մեկին ասես, երթվում եմ քեզ, ինձ չես տեսնելու։ Բայց սենց էլ ես քեզ չեմ տեսնում։ Արեք, երևի պետք է ճիշտ ասեմ քեզ։ Արեք, ես սխալ եմ արել։ Ես հիմա հասկանում եմ, որ մենք սխալ ենք արել։ Դու իմ քրոջ նշանածն ես եղել։ Ու հիմա էլ բոլորի համար դու Ռուսանի նշանածն ես։ Իսկ ես հոպարիս աչքերի մեջ չեմ կարանալու նայեմ։ Չեմ կարում նայեմ, որովհետև իրենք ինձ համար ամեն ինչ արել են։ Ես սովորել եմ, որովհետև իրենք ինձ տուն են տվել։ Ու հիմա սա իմ շնորհակալությունը։ Ամեն ինչ խառնել ես իրար, Սեդա։ Արեք, Ռուզանը սիրում է քեզ։ Ինքը ամեն օր քնելուց առաջ ձեր նկարներն է նայում, Արեք, ամեն օր։ Սեդա, մեկ է այդ իմ համար։ Եթե ես չլինեի, դու կարողա միանայիք ու հաշտվեիք։ Դու մոռացել ես, որ մենք մի տարի է բաժանված ենք։ Այդ կապ չունի։ Իսկ այն, որ ես քեզ եմ սիրում, դու էլ ինձ, այդ էլ կապ չունի, հա։ Ես քեզ չեմ սիրում։ Չեմ սիրում ես քեզ, Արեք։ Եթե ես քեզ սիրեի, ես չի վախենամ մարդկանց դեմ գնայի։ Իսկ ես պատրաստ չեմ։ Պատրաստ չեմ կորցնեմ հոպարիս, ընտանիքս, հանուն քեզ։ Ուրեմն չեմ սիրում, չէ։ Իսկ դու կմոռանաս ինձ։ Մարդիկ ամեն ինչ մոռանում են։ Մարդիկ համակերպվում են ամեն ինչի հետ։ Դու Ռուզանին էլ չես սիրել։ Եթե չսիրեիր, չէիր նշանվի։ Սեդա, հերիքա խոսաս Ռուզանի մասին։ Ես Ռուզանին չեմ սիրում։ Ռուզանը չկա ու չի էլ լինելու, էլ երբեք։ Հասկացա՞ր։ Դու Ռուզանին հարցրել ես, մենք ինչ ենք բաժանվել, հա։ Ես վստահ եմ, եթե դու այդ հարցը տաս Ռուզանին, ինքը քեզ շատ պարզ ու վստահ կասի, որ իր արածից հետո ես էլ կյանքում իր դեմքին չեմ նայելու։ Գնա, Արեք, գնա, խնդրում եմ։ Էլ ոնց խնդրեմ, որ հասկանաս ինձ։ Գնա, Արեք։ Սաթիկ, Սաթիկ, ուրես։ Խանութ էի մտել։ Արագաց ժու։ Հա, տուն եմ գալիս։ Գնա, Արեք, Արեք, լսում ես, Արեք, եկելա, գնա։
Չեմ գնալու։ Խնդրում եմ։ Արեք։ Արեք, սպասի։ Արեք, խնդրում եմ։ Խնդրում եմ գնա։ Հիմա մի ասա ոչ մի բան, եթե ինձ սիրում ես, արեք, խնդրում եմ։ Մի պայմանով։ Հա։ Այսօր հանդիպում ենք, խոսք եմ տալիս, այսօր անպայման կհանդիպենք։ Սետ, ես գիտեմ, որ դու ինձ սիրում ես, ու այդ զգում եմ։ Ու այսօր վերջին օրն է, որ կամ դու պիտի ձերոնց ասես, կամ ես, հասկացար, այսօր մենք պիտի հանդիպենք։ Սպասելու եմ զանգիդ։ Սետ, ինչ ես բաց թողել, չես մրսում։ Արի, գնացինք, դիվերնիսաժ գնանք, գորգը փաթաթել ես։ Բարի, ինչ ասեցինք։ Մի մտածի, ամեն ինչ դասավորած է։ Ես ինչ ես, Աթիկը։ Ինչի պիտի Էլյան Սեդային նվեր ուղարկի ու այն էլ ոսկի։ Ինչ որ բան կա, որ ես չգիտեմ։ Օրինակ ինչ։ Ինձ ես հարցնում։ Առանց պատճառ ոսկի չեն նվիրում։ Սեդան Արեգի հետ ինչ որ կապ ունի։ Հնարավոր չի նկատած չլինես։ Չէ, չեմ նկատել։ Ես չեմ էլ ուզում հավատալ, որ նման բան կարա լինի։ Ոնց թե։ Իմ երեխուն խայտարակ արեցին, նշանը հետ բերեցին, տվեցին, հիմա էլ Սեդային են անցել։ Սեդան ինձ լավ գիտի։ Գիտի ինչ կանեմ։ Չգիտեմ ինչ ասեմ։ Բայց չեմ էլ ուզում հավատալ, որ առանց պատճառի նման նվեր կնվիրեն։ Անգամ չեմ էլ ուզում մտածեմ, որ Սեդան կարա մեր հանդեպ նման բաներ անի։ Մեջ չի տեղավորվում, որ Սեդան կարա նման բան անի։ Ինքը ամեն օր տեսնում է, թե ոնց է Ռուզանը սպասում, որ պիտի հաշտվեն։ Ես Ռուզանի… Ռուզանին մենակ չմեղադրես։ Ինչ մեզ հիշում եմ, մենք այդ մարդկանց հետ ենք։
Դու իրանց վարորդն ես, ես էլ շտապօգնությունը։ Ես հասկանում եմ, այդ աշխատանքի փողերով ես մորդ ու աղբորդ աղջկան գյուղում պահել, վերջի մի տարին էլ եկել են մենք ենք պահում։ Ու ու քեզ թվում ա դա ինձ դուր ա գալիս։ Ինձ դուր ա գալիս գիշերվա կեսին այդ ճնշման ապարատը թևից տակ դրած վազեմ, որ Էլիային փրկեմ։ Չէ, դուրս չի գալիս, բայց անում եմ, չէ՞։ Նշանը բերեցին, հետ տվեցին, ես ծպտուն հանեցի, լեզուս կծած ապրում եմ, ինչի համար։ Ասում եմ ջահել են, ինչ որ սխալ են թույլ տալիս, հետո կհասկանան, արժի դրա համար մենք մեծերով թշնամիներ դառնանք։ Չէ, չարժի։ Հիմա տես ինչ ենք անում, դու սա թողնում ես ինձ մոտ, հանգիստ գնում ես աշխատանքի, այսօր գնալու եմ Էլիային սրսկեմ, ընթացքում կիմանամ ինչ հաշիվ ասա։ Երեխեքը գնացել են վերնիսաժ, ես ժամանակ ունեմ, որ մտածեմ, թե ինչ պիտի անեմ։ Մենակ մի խնդրանք ունեմ, սրա մասին Սեդային ոչ մի բան չես ասում։ Էդ էր պակաս։ Դու երկի գգնաս գիրքութել առնելու, չէ՞։ Իսկ դու բարձիկ տակ կդնես։ Սեդ, ես քեզ ասել եմ, չէ՞, ամենասիրուն հարսի շորը իմնա լինելու։ Ռուս, դու բացի ամուսնանալուց ուրիշ ինչ-որ բանի մասին մտածում ես։ Չէ, ես մենակ իմ հարսանիքի մասին եմ մտածում, ու գիտեմ, որ Արեգը գալու ա, վստահ եմ։ Սեդ, դու չես պատկերացնի ու ոչ մեկ չի պատկերացնի, թե ես ինչքան եմ սիրում Արեգին։ Ու ես գիտեմ, որ մենք միանալու ենք, որովհետև չի կարա, չէ՞, տենց լինի, որ մեկին շատ սիրես ու կորցնես։ Ինքն էլ ինձ ա սիրում, ու տենց բանը ասելով չի, ես էդ զգացել եմ, ինքը իմ համար շատ ա պայքարել, ու անգամ են ժամանակ, երբ պապայից նեղված է լինում, ասում էր՝ մի գնա, արի մեր տուն։ Սետ, երդվում եմ, ես գիտեմ, որ սխալի իմն ա եղել։ Ես գիտեմ, բայց ես զգում եմ, որ Արեգը գալու ա, ու ես այդ օրվա համար եմ ապրում։ Հիշեցի ու էլի։ Արի գնանք հաց ուտենք։ Եթե մենք այսօր էլ մամայիդ պատրաստած չկերանք, մամատ մեզ կսպանի։ Գցե հաց ուտենք, որ ուտում ենք, արի։ Հացվեմ կա։ Ուր ես? Ռուզանի հետ սրճարանում։ Այդ ինձ փոխեցիր, հա, Ռուզանի հետ։ 20 եմ, հա, հետո։ Բանա եղել, մի տեսակ ես էդ։ Չէ։ Չեմ ավատում։ 20 եմ, հա, հետո։ Ռուզանը կգա, չեմ ուզում, որ լսի։ Սեդ, անպայման կզանգես, պիտի այսօր հանդիպենք, գոնե 2 րոպեով։ Կարող ա չստացվի, Արեգ։ Որ շատ ուզես կստացվի։ Մայրին։ Թագուհի սկանչելը, արքայազնել ներկայացել ա, մամջ։ Վայ, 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 պետք ա խոսենք։ Լավ թեմայա, մամ։ Դու պետք ա ասես։ Ես ասեմ։ Մի ռոպե սպասի, նա պատասխանեմ, կամ կգնանք սրճարան, կխոսենք։ Ես նոր եք ստացել, մամ։ Հա, հա, իհարկե։ Չէ, առաքիչները ուղարկել եմ։ Ալո։ Արեգ, լսի, ես հիմա տնից դուրս եմ գալիս, բայց շատ քիչ ժամանակ ունեմ, հոպարն ու Հարսիկը հեսա կգան, գնում եմ մեր տեղը, չուշանաս։ Եկա։ Ուր, մի ռոպե, ուր, հարսում եմ։
Ո՞նց ես։ Նորմալ։ Չես եկել ասես, որ ինձ չես սիրում, չէ՞։ Սեդ։ Օրեք։ Մենք հիմա մենակ ենք, ոչ մեկ ստեղ չկա։ Բայց ես հիմա էլ եմ ասում, պիտի բաժանվենք։ Լավ, ես հենց հիմա գնում եմ հոպարիտ մոտ։ Չէ, արեք խնդրում եմ, ահա որ բան կլինի, հասկանում ես։ Սեդ, ես չեմ հասկանում, դու ինչից ես վախենում։ Ինձ դու չես վստահում։ Վստահում եմ։ Սեդա, ես այսքան ժամանակ սպասել եմ։ Սպասել եմ քեզ, ու որ հանկարծ նես չստացվի, որ քո ուզածով չլինի։ Բայց ես ամեն ինչը արդեն իմ դուրը չի գալիս։ Ես մեծ մարդ եմ ու թաքուն ենք հանդիպում։ Գալիս եմ, փախնում եմ, գնում եմ։ Մեզ տպավորություն ա ստեղծվել, որ ես ոչ ինձ կարամ պաշտպանեմ, ոչ էլ քեզ։ Արեք, ուղղակի Ռուզանը։ Հերիք, չէ՞ տանունը տաս։ Այդ թող հետո կպատասխանես։ Քույրը տա։ Ոչինչ, ասում եմ, հետո կխոսաս։ Արեք, գիտես, որ առանց պատճառի չի զանգի, չէ՞։ Կարող է վիճել են։ Պատասխանի։ Ան։ Սեդ, որտեղ ես։ Ինչ է եղել։ Լացում ես, Աննա։ Մենակ ես կողքդ մարդ կա։ Հա, մենակ եմ, ասան։ Խնդրում եմ, կգաս մեր տուն, փախել եմ տնից, չեմ ուզում էլ գնամ տուն, էլ չեմ դիմանում, խնդրում եմ, ես չգիտեմ պապան ինձ կընդունի թե չէ, ամեն դեպքում էլ չեմ կարող, սենց շատ եմ խնդրում, ուղղակի վախենում եմ, Վարդանը գա հետևից, խնդրում եմ, արի, հա։ Գալիս եմ։ Ես դրանք սպանեմ։ Արեք, հանգստացի, խնդրում եմ։ Ես գնում եմ ձեր տուն։ Սեդա, ուշադիր ինձ լսի։ Ես գիտեմ, որ այդ Վարդանը մարդ չի։ Դու ինձ ճիշտն ասա, խփում ա քրոջս։ Հա՞։ Այսքան ժամանակ ես քեզ չեմ հարցրել, բայց հիմա հարցնում եմ, Սեդա, խփում ա քրոջս։ Բայց ինչի՞ չէիր ասում ինձ։ Արեք, Աննա խնդրել էր, որ չասեի։ Գիտեմ, որ սխալ եմ անել։ Հենց հիմա դու գնում ես մեր տուն, Աննայի հետ ես մնում, հանկարծ վատ չզգա իրան։ Ես էլ գնամ այդ անասունին գտնեմ։ Ոչ մեկին չես ասել, չէ՞։ Ասել ես։ Հա։ Ան արեգը կողքս էր։ Ես քեզ խնդրել էի, Սեդ։ Ան, ախր պիտի իմանան։ Ամեն անգամ տանից փախնում ես ու հետ ես էլի գնում տուն։ Աննա, սենց ինչքան պիտի շարունակվի։ Դու մնաստեղ, արեկը պապայիդ հետ կխոսա ու կգա մեր մոտ, հա։ Պապաս ինձ կյանքում չի ների։ Ինքը գիտեր Վարդանը ով, ինքը ինձ ասում էր, ես չէի լսում։ Հանգստացի, Ան։ Սեդ, խնդրում եմ, կմնաս մոտս, վախենում եմ Վարդանը կա, խնդրում եմ։ Չի կա, չի համարձակվի։ Արեգը կհամոզի պապայի տան։ Ինչ էլ լինի, պապատ քեզ կընդունի։ Իր երեխեն ես։ Արի ավելի լավ գնանք, դու հիմա հանգստացի, հա։
արդենը ոնց որ տարածքում արեք, տուն արի։ Սպասի, ան։ Չէ, ես չեմ մնա ստեղ առանց պապայի թույլ տվության, Արեգը թող խոսի պապայի հետ, հետո եթե կթողնի նոր կգամ։ Աննա, սպասի։ Մի գնա։ Վարդաննա։ Ան, հանգստացի։ Ես Արեգին արդեն գրել եմ, պետք է ուղղակի սպասենք, ան։ Մտածում ես չգիտեմ, որ ներսն ես, Աննա, բաց ես դուրը, բաց ես քեզ ասում եմ։ Աննա, սուս, բարձ ասես, պետք է ուղղակի սպասենք, ան։ Աննա, դուրը բացում ես ու հանգիստ գնում ենք տուն, ես քեզ խոսք եմ տալիս, ոչ մի բան չեմ անի։ Աննա, Անջան, դու գիտես, որ խափում ախր։ Աննա, բաց ես դուրը, Աննա, ես քեզ լուրջ եմ ասում, եթե ես բացեցի, դու գիտես ինչ ալնելու։ Բաց ասում եմ ես դուրը։ Աննա, ինձ լսի։ Աննա, նույն սխալի երկրորդ անգամ չանես, ան։ Այսքան շուտ։ Հա, այսօր շուտ եմ եկել։ Բասեդան ուրա։ Գնաց գիրք առնելու կամ էլ տենց մի բան։ Ասես չի ուշանաշուտ կգա։ Փոքր քուրը տա, չես հետաքրքրվում, ուրա ինչ է անում։ Զանգել ես գոնե։ Վայ, մամա, մեծ աղջիկա, չի կորի։ Զանգի տես ուրա։ Մամա, պապան առանց էտել Սեդային օրու արև չի տալիս, հիմա էլ դու։ Պապան ճիշտ է անում, մորանում ես, որ Սեդան ծնող չունի, իրա ամեն քայլը պիտի հաշվարկած լինի, թե չէ կասեն տեր չունի գլխին։ Մամ, դու այսօր հեչ քեզ նման չես։ Զանգի տես ուրա, արագացրու։ Արեգնա։ Ուրա։ Գնաց, տեսա, որ դուրը չենք բացում, գնաց, Արեգ։ Հանգստացի, ան։ Արեգ, խնդրում եմ պապայի նամազի թողի, մնամ, խնդրում եմ քեզ։ Դու ոչ մի տեղ չես գնալու։ Էլի կգա։ Թող գա, ավելի լավ։ Ան, դու ոչ մի բանի մասին մի մտածի, հասկացար, ես միշտ քո հետ եմ, մի վախեցի։ Կարևորը, որ արդեն որոշել ես։ Երեխեք, ես ավելի լավ արագ վազեմ, զանգում են։ Ան, չվախենաս, ինչ է լինի, հետ չգնաս, լսում ես։ Բայց աղջիկը ինչի ուշացավ, ուր մնաց։ Տանն եմ, հես արագ լվացվեմ ու գամ։ Ուր էիր, ինչի ուշացար։ Գալիս եմ, գալիս եմ։ Ամբողջ օրը տանը չի եղել, հա, ոնց որ։ Ինչով օգնեմ։ Ինչի ուշացար, նստի։ Երեխեքով շփվում ենք, այլ չենք տեսնել իրար։ Հա, դե դուք կերեք, ես գնամ Անանյան ենց տուն, Էլիային պտի սրսկեմ։ Կերեք, սրսկեմ ու գամ։ Հիմա։ Հա, հիմա։ Ինչի։ Հեչ, շատ ահարսիկ։ Շատ չի։ Գեր, գեր, շատ ես նիհարել։ Ամբողջ օրը պարապում ես, ամբողջ օրը գրքերի մեջ ես, գիշեր ցերեկ։ Գեր բալես, գեր։
Շատ ապրես, դու գիտես մենք ոնց ենք հպարտանում քեզանով։ Ճիշտը հոպարդ չոր մարդա, սիրուն խոսքեր չգիտի, բայց հարևանների մոտ գիտես ոնց ա գովում քեզ, ոնց ա հպարտանում, գեր։ Հա, հա, բա ինչ, ոչ օգնող ես ունեցել, ոչ ծանոթ, բարեկամ, ու այսօր կարմիր դիպլոմով ես ավարտում։ Մի նեղ, մի մամ ջան, առանց կարմիր դիպլոմի են ամուսնանում։ Ամուսնանում են, բա չէ, նայեց ում հետ, ու ինչի են արժանանում։ Ուրիշները չգիտեմ, բայց ես Արեգի հետ եմ ամուսնանալու, թեկուզ առանց դիպլոմ, ու հերիքա իմ ներկայությամբ ակնարկներ անես, սենյակում կուտեմ։ Մի քիչ ես գրքերից քրոջը տել դուր, գեր, բայց դու շատ ապրես, գիտես, շատ ապրես։ Եթե դուք չլինեիք… Մենք կանք, ինչ տարբերություն, դու մեր աղջիկն ես, մենք քեզ շատ ենք սիրում։ Ես գիտես ինչ ուրախ եմ, որ դու մեր տանն ես ապրում, մեր կողքին։ Դու երբեք առիթ չես տվել, որ մենք ամաչենք քո պատճառով, գլուխներս կախենք։ Ուզում եմ, որ այդպես էլ շարունակես։ Ուզում եմ, որ դու քո գինը իմանաս։ Ուզում եմ, որ թույլ չտաս, որ քեզ ինչ որ մեկը վերևից նայի։ Հետո ինչ որ վատ պայմաններում ես ապրում, հետո ինչ որ ծնող չունես, դու շատ լավ ապագա ես ունենալու, ու այդ ամեն ինչին դու ինքդ ես հասնելու։ Ինչ եմ արել, հարցիկ։ Ես գիտեմ, որ Արեգի հետ ես հանդիպում։ Ճիշտ գիտեմ, հա։ Հարսիկ, ես… Մի խառնվի իրար, մենակ ես գիտեմ, ոչ մեկը չգիտի, հանգիստեղի։ Ես քո կողմից եմ, հանգիստեղի։ Սիրտա, երբեք չես իմանա, ում կգնա կսիրի, չես խառնվում իրար։ Ես գիտեմ, որ Ռուզանը… Կամաց, սուս, կամաց էլի, սուս մենա։ Ես ուղղակի չհասկացա ոնց ստացվեց։ Ես քեզ հասկանում եմ, Բալես, ուղղակի երեխ խուս համար սիրտս ցավում է, ուղղակի ես պատկերացնում եմ հետո ինչ է լինելու։ Հա, իսկապես հասկանում ես։ Իհարկե հասկանում եմ, ուղղակի իմ հասկանալը քիչ է։ Հոպարը… Չէ, հոպարի մասին չեմ խոսում, դու գիտես, որ ես Էլիային ամեն օր սրսկում եմ, սիստեմա եմ միացնում, այն օրը իրանց տանն էի զրուցում էինք, Էլյան էլ նկատել ա քո ու Արեգի կապը, ու շատ զայրացած ա, նեղվում եմ, ինձ վատ եմ զգում, բայց ինչ անեմ։ Քեզ թվում ես չեմ նկատում, որ Արեգս Սեդայով ա հրապուրված, ձեր տանից ես կողմ չի գալիս, Սեդան շատ լավ աղջիկ ա, բարի, աշխատասեր, դաստիրակված։ Ասում ա, Աննան իրանց չլսեց, ու հիմա արդյունքը բոլորն են տեսնում։ Ասում ա, որ սպասում են Ռուզանն ու Արեգը հաշտվեն, ուրիշի անունը չի էլ ուզում լսի։ Ես հասկանում եմ, Սաթիկ, ձեզ համար շատ դժվար ա, Ռուզանն ու Արեգը բաժանվեցին, պետք ա համակերպվենք, մի տարի ա արդեն անցել։ Ոնց հասկանում եմ, Արեգը ու Սեդան շատ են իրար սիրում, պետք ա իրանց չխանգարենք, իսկ Ռուզանը անպայման կամուսնանա, վստահ եմ իր երջանկությունը կգտնի, պետք ա համակերպվենք։ Ես չեմ ուզում, որ ինչ-որ մեկը կանգնի
Ասի քրոջդ նշանացի հետ ես կապնվել։ Ես չեմ ուզում, որ ինչ-որ մեկը արժանապատվությանդ հետ խաղա։ Արեգը ասում է։ Ես ասում եմ այն, ինչ որ մայրդ կասեր, եթե տեսներ, որ սխալ ճանապարհի վրա ես։ Ախր ես քեզ այսքան ժամանակ խնդրել եմ, Աննա։ Հազար անգամ քեզ ասել եմ, եթե տենց բան լինի, ինձ պարտադիր կասես։ Ինչի՞ չես ասում։ Արեք, խնդրում եմ, չբացես։ Մուսկու, ինձ լսի, ուշադիր, ինձ լսի։ Ոչ մի բանից դու չես վախենում, հասկացար։ Ես քո հետ եմ, ես տանն եմ, դու հիմա խելոք բարձանում ես քո սենյակ։ Ոչ մի բանի չես խառնվում, Աննա, ինձ լսի, ինձ, Աննա, ինձ նայի։ Խնդրում եմ, չբացես, Արեք։ Արի, դու գնում ես քո սենյակ, արի։ Նայի, ես չբացեմ, բաց ասում եմ։ Շուտ արա, Աննա, Աննա։ Ուրախ ու դեպ, քեզով ներս թողեց, Աննա։ Լավ էր, էլի, եկել եմ կանգած հետևից։ Կանցի մյա թոշուտ գա։ Ոստեղ կնիկ չունես, Արա։ Գնա վրա։ Ու հետ արի, երբ որ ուղեղը տեղ է կլինի, կգաս ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, հասկացա՞ր։ Ես նորից հիշեմ, որ քորուն ես։ Դրա համար ես լավ աղբեր խաղում, Արա։ Դեռ չունես նայարա։ Որս այսքան ժամանակ չի ասել, արա, որ դու անասուն ես, արա։ Չի ասել, արա, որ դու ձեռն ես բարձրացնում իր վրա, լսում ես։ Սացի մի հատ քրոջսի արեքանից հետո դու գիտես, ես դի թողեմ քրոջս հետ տանես, քրոջս էլ կմոռանաս, այստեղ դեղներ կմոռանաս։ Արա։ Չես լսում, արա, քեզ ինչ եմ ասում, հա։ Գոյտը մարա։ Հրանա։ Աննա։ Արի ախորդ մորթում եմ։ Կանցի քրոջդ, Աննա, Աննա, արի գնում ենք։ Պարտեն, խնդրում եմ, մի արա։ Դուրս արի գնում ենք։ Հանգստացի, Աննա, այդքան ռիսկ չունի, որ անի։ Հա, ես ռիսկ չունեմ, Աննա, դուրս արի գնում ենք։ Պարտեն, խնդրում եմ, միջածրու զենքդ գալիս եմ, այդտ խնդրում եմ, մի արա։ Դուրս արի գնում ենք։ Թող էլ ձերը, գանգդ կծակեմ, թող ձերը։ Աննա, դուրս արի։ Հա։